Եվրո 2020 ընտրական փուլի շրջանակում կայացած Հունաստան-Հայաստան հանդիպման լավագույն ֆուտբոլիստ ճանաչված Գևորգ Ղազարյանի գնահատմամբ այդ խաղում Հայաստանի ընտրանու կազմում լավագույնն էին բոլորը։ Ոչ թե ինձ համար, կարծում եմ բոլորի համար։ Տպավորությունները բնականաբար դրական են, քանի որ շատ լավ հաղթանակներ ունեցանք երկու։ Հայաստանի հավաքականի 10-ը համարի խոսքով Հունաստանի եւ Լիխտենշտեյնի դեմ տարած հաղթանակներից հետո թիմի եւ հայ երկրպագուների ոգևորությունը մեծացել է։ Ինտերնետի միջոցով հետևում եմ անընդհատ նորություններ եմ տեսնում, որ դիրքում է Հայաստանի հավաքականը հիմա գտնվում, ինչպիսի շանսեր ունենք մենք խմբից դուրս գալու համար։ Դա լավ է, ժողովուրդը ուրախանում է, բայց կարծում եմ դեռ շատ շուտ է։ Ղազարյանն ասում է, երկրպագուներն արդեն սպասում են Իտալիայի և Սերբիայի հավաքականների դեմ սեպտեմբերին կայանալիք հանդիպումներին և դրական ակնկալիքներ ունեն։ Շատ է սպասումը, որ մենք պետք է շարունակենք նույն կերպ, դա մեզ նույնպես մոտիվացնում է, ճիշտ է, արդեն սպասում են, որ պետք է լավ խաղ լինի, հաղթանակ լինի, բայց կարծում եմ պետք չի ամեն անգամ նույն սխալը անել և մեկ կամ երկու հաղթանակից հետո մտածել, որ մենք արդեն խմբից կարանք, ոչ թե կարանք, այլ պետք է դուրս գանք, մենք ուժեղ ենք Իտալիայից կամ Բոսնիայից, այսպես։ Ֆուտբոլիստն ազատությանը հայտնեց, ի սկզբանե ֆեդերացիայի ղեկավարությունն ու գլխավոր մարզիչը Եվրո 2020-ի ընտրական խմբից դուրս գալու խնդիր չէին դրել։ Եվրոպայի առաջնության եզրափակիչ փուլին կմասնակցեն ընտրական խմբերի լավագույն երկու հավաքականները, ևս 4 ուղեգիր էլ կխաղարկվի ազգերի լիգայի շրջանակում։ Ես անկեղծ պետք է նշեմ, մենք այս պահին չունենք այն հավաքականը, որը որ պետք է խնդիր դնի Իտալիայից ու Բոսնիայից առաջ անցնելու։ Կարա դնի խնդիր, բայց դա իրական չէ, նույնիսկ Հունաստանի համար։ 2015-ից Պորտուգալիայում հանդես եկող Ղազարյանը այս պահին ակումբ չունի, նրա վերջին ակումբը Շավիշն էր, որը այս մրցաշրջանում դուրս մնաց առաջին լիգայից և տեղափոխվեց երկրորդ դիվիզիոն։ Ֆուտբոլիստն էլ որոշեց երկկողմ համաձայնությամբ խզել պայմանագիրը։ Հանդիպում ունեցա պրեզիդենտի հետ, ասես դու պետք է որոշես, եթե ուզում ես մնաս, մենք մենակ ուրախ կլինենք, բայց մի քիչ չուզեցի մնամ երկրորդ լիգայում։ Ղազարյանի խոսքով այլ ակումբներից առաջարկներ ունի, բայց դեռ որոշում չի կայացրել։ Անկեղծ ասած ուզում եմ մնամ Պորտուգալիայում, բայց շատ հանգամանքներ կան, որ պետք է հաշվի առնեմ, հավասարակշռեմ, որ տարբերակն է իմ և ընտանիքիս համար ավելի հարմար։ Ընտանիքս խոսում է պորտուգալերեն, երեխեքի համար հեշտեր, արդեն դպրոց, մանկապարտեզ էին գնում, ընդեղ առաջնությունը ինձ շատ դուր է գալի, բարձր մակարդակի։